Բարիօր ձեզ բարեկամներ, այսօրվա զրույցս նվիրված է Սուրբ Ծնունդին և Նոր տարվան։ Սովորաբար մարդիկ իրար շնորհավորում են, նկատել եմ, որ միայն խոսքերով, որ իրարից են սովորել, լավ ցանկություններն էլ իրար ընդօրինակելով են ասում, շատ լավ շեշտավորված, բայց դրանք ընդամենը խոսքեր են, ես նկատում եմ կյանքից մեջ, չեմ ուզում վատատեսի տպավորություն թողնեմ, բայց ավելի կուզենայի, որ ռեալ կյանքի նայողի տեսք լինի, որ բոլորս էլ, երբ որ համաձայնվում ենք, որ մենք ընդամենը ծիսակատարություններով ենք զբաղված, թե մեր ծնունդները նշելով, թե Հիսուսի Սուրբ Ծնունդը նշելով, թե Նոր տարին, թե հոբելյանական բոլոր այդ օրերը և տարեր թվերը։ Բայց քանի որ ծնունդի մասին է խոսքը, ես կուզենայի ընդհանրապես ծնունդը կատարելու, նշելու օրենքների մասին խոսել, որը կհամապատասխանի այսօրվա պահանջին։ Օրինակ, ես երբեք իմ ծնունդը չեմ անում, չեմ նշում, որովհետև այդ ծնունդը ես համարում եմ մարմնական և չեմ ուզում, որ ուրիշներն էլ նշեն, որ մենք զբաղվենք մարմնապաշտությամբ։ Նրանք, ովքեր չեն պատկերացնում, ես ինչի եմ այս ձևով խոսում, այս մասին խոսում, նրանք պետք է համբերությամբ զինվեն և հարգանքով լսեն, որ հասկանան, թե ինչի համար չեմ նշում, ինչի համար չեմ ուզում, որ մարդիկ այդ առիթով գան ինձ տեսնեն։ Ես նկատել եմ, որ շատ-շատ բարեկամների մեջ, տարբեր բարեկամությունների մեջ, տարին մեկ-երկու անգամ հազիվ են իրար տեսնում, նույնիսկ տարիներ հետո են տեսնում, եթե ինչ-որ մի փոքր անհամաձայնության խնդիր է լինում, այսինքն թաղմանը մեկ էլ հարսանիքներին։ Սա էլ կարծես ներկայանում են որպես ներկա ստանան, որ իրենք էլ են բարեկամ։ Բայց դե Հիսուսն ասում է, օրը չպետք է ձեզ կառավարի, այլ դուք պետք է օրը կառավարեք։ Այսինքն, եթե դու ուզում ես մեկին տեսնես, դու չպետք է պարտադրված գնաս նրան տեսնես, պարտադրված, այսինքը, մարդիկ ինչ կասեն, կամ ինձ բարեկամ չեն համարի, կամ ինքն էլ կգա ինձ տեսնելու, իմ ծնունդը շնորհավորելու, կամ եթե հիվանդ լինեմ կգա ինձ տեսածության, եւ այլ եւ այլը, եւ հարևանները, բարեկամները, բոլորը կիմանան, որ մենք ինչքան լավ բարեկամներ ենք, որովհետև այդ օրերը հիշում ենք և իրար հարգում ենք։ Բայց նորից հիշեցնեմ, որ օրը չպետք է մեզ կառավարի, մենք ամեն օր պետք է պատրաստ լինենք իրար հարգելու, ոչ թե սեղան ստամոքսային սովորություններով, կենցաղով, այլ մտքի և հոգու աշխատանքով, մակարդակով։ Այդ կապը ավելի ուժեղ է, ավելի հզոր է, ավելի կայուն է, ոչ մեկը իրարից չի նեղանա։ Բայց երբ իրար նվերներ են տանում, մարդիկ զբաղվում են այդ նվերներով, պետք է գնան խանութ, պետք է փողոցներում խցանում առաջացնեն, թե Սուրբ Ծննդի առիթով, թե տարբեր տոնական առիթներով, մարդիկ ուզում են իրար հաջողանան նվերներով, իրերով։ Բայց եթե այդ սովորությունները հանենք մեջտեղից, բայց ինչու պետք է հանդիպենք մենք, այդ հարցն է լինում հիմնականում, բայց ո՞նց հանդիպենք։ Ահա այդ հարցը տալիս են նրանք, ովքեր հոգով, մտքով, բոլորովին կապ չունեն բարեկամի հետ, հարազատի հետ, այլ կապ ունեն միայն իրար նվեր տալու առիթներով։ Բայց այդ կապը խիստ ժամանակավոր է, գիտեք ինչու։ Մեկը ավելի թանկ նվեր է տանում, մյուսը ավելի քիչ, ում ծնունդն է, նա անհամբեր սպասում է, որ պետք է գան, ինչ նվեր պետք է բերեն,
կամ դրան պետք է դնեն սրարի մեջ տան, որովհետև չեն ուզում նվեր առնեն, որովհետև կարող է այդ նվերը դուր չգա հոբելյարին։ Եվ տեսնում եք ինչ է ստացվում։ Ավելորդ քաշքշուկ կյանքի մեջ, առանց այդ էլ այսքան լարված կյանքի մեջ։ Դե հիմա եկեք պատկերացնենք այն ծնունդը անելը, որը որ պատկերացնում են ավելի բարձր մակարդակի հոգևոր մարդիկ։ Ենթադրենք օրինակը բերեմ Պողոս Առաքյալի, ասում է, ես ամենուր մեռնում եմ։ Ինչպես է մեռնում։ Մեռնում է, նորից ապրում է, նորից մեռնում է, նորից ապրում է, ոնց կարելի այդպես հասկանալ։ Դե ուրեմն շատ բան կա, մենք ճիշտ չենք հասկանում։ Մեր հասկացած մակարդակը, չափը, համարում ենք ճիշտ և այլևս չենք ուզում ավելացնել։ Նախնդիրը սրա մեջ է։ Ուրեմն Պողոս Առաքյալը անընդհատ ծնվում է, վերածնվում է, մեռնում և ծնվում է, այսինքն հին մարդը, երեկվա մարդը մեռնում է, բայց նոր մարդն է ծնվում, հոգու մասին, խոսքը հոգու մասին է, մտքի մակարդակի մասին է, ոչ թե մարմնի մասին։ Պատկերացեք, որ փոքր երեխան, որ սովոր է, որ իրեն նոր տարուն, այո, ձմեր պապին պետք է նվերներ բերի, նա անհամբեր սպասում է։ Եվ այդ սովորությունը նրա մոտ մնում է մինչև 80, 90, 70, չգիտեմ ինչքան է ապրում, մինչև կյանքի վերջ։ Ենթագիտակցաբար արդեն ամաչելով արտահայտվել, բայց մտքի մեջ մնում է, որ իրեն պետք է բերեն ուշադիր լինեն մի բան տան։ Երբ որ փոքր է, փոքր խաղալիք մեքենա է ուզում, մի քիչ մեծանում է, ավելի մեծն է ուզում, մի քիչ էլ մեծանում է, դժգոհում է ծնողից, որ իմ ծնունդն է, ես համալսարանը ավարտեցի, ուրիշների հայրերը մեքենա են առնում, այսինքն թանկ մեքենա, իսկ դու գնացել ես մի հատ արդեն օգտագործած մեքենա ես առնում ինձ համար։ Տեսնում եք, սա հատուկ ծրագիր չի, բայց ապրելաձև է մակարդակը արտահայտող։ Այդ ապրելաձևը այդ տեսակ մակարդակ է ծնում։ Այդ տեսակ մտածելա մակարդակը, մտքի մակարդակը ծնում է այն տեսակ կենցաղ, ապրելաձև։ Ուրեմն ամենամեծ նվերը այն է, երբ որ հավաքվում ենք և ում ծնունդը, որ նշում են, խոսենք նրա լավ կողմերի մասին։ Եվ երրորդ, չորրորդ անձի մասին պատմելով, որ չեն ճանաչում, պատմում ենք, թե ինչ վատ բան արեց և ինչպես անհարմար վիճակի մեջ գցեց իր ծնողներին, կամ եղբորը, կամ քրոջը, մորը, բարեկամին և այլը, որ երեխան հասկանա, որ իր մտքի հետ են աշխատում։ Երբ որ մեծանա այդ երեխան, նա համոզված կլինի, որ ինչ ճիշտ, ինչ առանց զայրանալու համբերատար տարիներ ինձ դաստիարակել են, ճիշտ խոսելով, ճիշտ օրինակը ցույց տալով, խոգում կատարեն, բոլորը միասին լռեն, այս ահամկոտ աշխարհի մեջ մարդիկ վատ են զգում նույնիսկ լռությունից, վախի մեջ են մնում լռությունից, բայց դրա պատճառը ո՞րն է, դա հետևանքն է, պատճառը այն է, որ անընդհատ աղմուկի մեջ են, և մտքերի աղմուկի մեջ, զգացմունքների աղմուկի մեջ, և ձայների, տարբեր երաժշտությունների ու մեքենաների, տեխնիկայի աղմուկի մեջ, մշտական աղմուկի մեջ են։ Այդ ամբողջ աղմուկը լիցքավորվում է, ներեցծվում բոլոր մեր ուտելիքների մեջ։ Խանութների այդ այլանդակ երաժշտությունը ներեցծվում այնտեղ։ Եվ մենք ծնունդներին, երբ որ ալկոհոլ ենք օգտագործում, մենք չենք զգում, թե ինչ ենք ուտում, ինչ ենք խմում, որովհետև ցանկացած չափի ալկոհոլը ազդում է ուղեղի բջիջների վրա, բոլորը գիտեն, բայց սովորություն է, առանց ալկոհոլի չեն կարող կենաց խմեն։ Կենացի փոխարեն կարող են խորհուրդ տալ կամ իրենց
ասենք ում որ հիշում են բարձր մակարդակի փիլիսոփաներ կան, սրբեր կան, Հիսուսի խոսքերը կան, որ խորհուրդ տան կրկնեն որ եւ իրենց համար եւ երեխաների համար։ Հիմա գիտեմ, որ ովքեր համաձայն չեն եւ չեն պատկերացնում, ինչպես կարելի այս հեղաշրջումը մտքերի մեջ կատարել։ Ավելի լավ պատկերացնում են, երբ որ հեղաշրջում են կատարում, հեղափոխություն են կատարում, մասսայական կոտորածներ սարքելով, հազարավոր մարդկանց կյանքերի հաշվին, բայց չեն կարողանում պատկերացնել, որ առանց արյուն թափելու պետք է այդ հեղափոխությունը կատարենք մեր մտքերի մեջ, մեր զգացմունքների մեջ, մեր հոգու մեջ, մեր սրտի մեջ, որ ոչ մեկը չնախանձի, ոչ մեկը չմրցի, ուղղակի փորձենք ուրիշ ձևով մտածել։ Հիմա, որպեսզի համոզվեք, թե ինչի համար եմ այս ձևով արտահայտվում, խոսում, ինչու եմ համարում այս կարծիքին, հարց տամ ձեզ բոլորին։ Հիսուսը կարիք ունի ալկոհոլի։ Իհարկե, բոլորս գիտենք, որ կարիք չունի։ Բա խորովածների կարիք ունի, մսի, կենդանիների մորթելու կարիք ունի, բոլորս գիտենք, որ կարիք չունի։ Ծխախոտի կարիք ունի, իհարկե չունի։ Թմրադեղի պետել չունի, իհարկե։ Ոչ մի դրա կարիքը չունի, բա ոնց ենք իրա ծնունդը նշում, գնում պատրաստություններ տեսնում, որ իրար հաճոյանանք մոռացած Հիսուսին։ Մոռացած Հիսուսին կրկնում եմ, որ ինչի համար ենք մենք հավաքվում։ Մենք հավաքվում ենք, որ ուտենք, խմենք, ու գիշերն էլ վեր կենանք նորից ուտենք, որովհետև ուտելու համար ենք ծնվել, այդպես է ստացվում։ Մոռանում ենք, որ Հիսուսի համար ենք հավաքվել, հավաքվել ենք, որ Հիսուսի խոսքերը կրկնենք, որ մի արա ուրիշին այն, ինչ որ չես ուզում քեզ անեմ։ Ինչքան պարզ է, չէ, երեխաները հասկանում, որ դու իրա խաղալիքը մի խլի, որ նա քո խաղալիքը չխլի, երեխաները հասկանում, բայց բոլորս անում ենք դա, վիրավորում ենք ուրիշին, որպեսզի մեր իգոն բարձրացնենք, որ ապացուցենք մենք ճիշտ ենք, ուժեղ ենք, ավելի կարող ենք եւ այլ եւ այլ։ Եվ ծնունդն ենք անում Հիսուսին։ Հիսուսը դրա կարիքը չունի, որ իրա ծնունդը անեք։ Հիսուսը պետք է ամեն վարկյան ծնվի այնտեղ, որտեղ բարի գործեր են կատարում, որտեղ մարդիկ իրար կարողանում են ներել, այդ նեղ դռնով անցնել, իրանց իգոն իջացնել և սովորել սիրել։ Ես գիտեմ, որ կան այդպիսի մարդիկ, որ կասեն, ո, սիրելը չեն սովորում, սիրելը ներքից է գալիս, ներքինից է գալիս։ Այո, այդ ինչի վատություն անելը սովորում են իրարից, իսկ սիրելը չի կարելի իրարից սովորել, չի կարելի անընդհատ ներելու վրա աշխատել, զոհաբերվելու, որպեսզի ուրիշներին լավություն անես, ոչ թե ցուցադրական, ոչ թե ծրագրված, այլ գալ այդ որակին հասնել, որ դա քո բնավորության գիծը լինի, նույնիսկ բնավորությունից էլ ավելի բարձր, այսինքն դա քո հատկությունները լինեն։ Ես երևի տարօրինակ ձևով եմ շնորհավորում ձեզ, իմացեք, որ ես այս մասին, որ խոսում եմ, փորձում եմ ձեր ներքին այդ քարացած, կարծրացած սովորություններից ազատել ձեզ, եթե դուք կհամաձայնեք։ Ես դրանից ավելի լավ շնորհավորել չգիտեմ, որովհետև մնացած շնորհավորանքները, գիտեք ո՞րն է։ Մերի Քրիսմաս։ Քրիստոս ծնավ և հայտնեցավ, օրհնյալ է ծնունդը Քրիստոսը, ձեզի մեզի մեծ ավետիս։ Այո, մեծ ավետիս է, բայց սեղանիդ վրա ինչ կա դրված։ Ալկոհոլ, ծխախոտ, մոխրաման, չես իմանում, մսեր, կենդանիներ, բան, ձեզի մեզի մեծ ավետիս։ Դա մեծ ավետիս է։ Մեծ ավետիս է, երբ որ երկու բաժակ խմելուց հետո սկսում են այս շնորհք անեկդոտներ պատմել։ Չի կարելի Հիսուսի առակը պատմել, որ երեխան լսի։ Չէ, դա ծիծաղալու չի, մենք պետք է այս ծանը դաշտի մեջ, մենք պետք է իրար ուրախացնենք։ Այո, բայց ուրախությունը ուրիշ բան է, ծիծաղը ուրիշ բան։ Երբեք ուրախություն չի գալի ներսից, երբ որ տեսնում ես մեկը մյուսին ծարում է,
քննադատում է, բամբասում է, բայց ծիծաղը գալիս է, երբ որ տեսնում ես մեկը սայթակեց ընկա, ողնաշարը կոտրեց, ծիծաղալու ընկավ, ծիծաղում ես, բայց չես ուրախանում. Ուրախությունը մշտական վիճակ է դա, գիտակցության հետ է կապված, ծիծաղը կապված է զգացմունքների հետ. Լավ չեմ շնորհավորում ձեր նոր տարին. Այնպես ինչպես որ դուք եք սպասում, այդպես շնորհավորում են բոլորը. Ես էլ իմ ձևով եմ շնորհավորում. Ուզում եմ տեսնեմ, թե ինչը պետք է փոխենք, ինչպես պետք է շնորհավորենք իրար, որ երջանիկ լինենք. Կամ եթե չհասցնենք երջանիկ լինենք, գոնե մեր երեխաները երջանիկ լինեն, մեզանից ճիշտ օրինակը ստանալով, ճիշտ խոսքը լսելով, ճիշտ վարքագիծը տեսնելով, իրար նկատմամբ ինչպես են վարվում, ընկերոջ հետ, բարեկամի հետ, եղբոր հետ, մեծ կամ փոքր, ծնողի հետ, հարևանի հետ. Վատ է շնորհավորանքս, առողջարար չի, ավելի առողջարար է, երբ որ խմում են ու չեն իմանում, ինչի համար են հավաքվել, մոռանում են արդեն, ինչ Հիսուս, ինչ Սուրբ Ծնունդ, դե գործի չեն գնացել ու տենք խմենք, հազիվ իրար տեսել ենք. Սա ծնունդ է, սա Սուրբ Ծնունդ է, թե կերուխում է, սա ստամոքս աղիքային բարեկամություն է, որ անհամբեր սպասում են այդ օրը գա, որ խանութները լցվեն, փողոցները խցանեն, հերթի մեջ իրար հրմշտեն, որ ավելի շուտ առնեն, որտեղ ժամանակ չունեն, այս բոլորը կատարվում են. Ինչքան է եղել, որ այդպես հերթի մեջ հրմշտել են, ես դուրս եմ եկել հերթից, կանգնել եմ, մինչև քիչանամ մարդը, որ չխառնվեմ նրանց հետ, որ նրանց հետ, ոնց են ասում, թայ չլինեմ, որ նրանց գործը չշարունակեմ մտքերիս մեջ, չդատեմ, չմեղադրեմ, չջղայնանամ, չխռովեմ, վրեժխնդրությամբ չլցվեմ. Հիսուսն ասում է, թող մեռածները թաղեն մեռածներին, Պողոս առաքյալը ասում է, ամեն օր մեռնում են, հետևապես ամեն օր ծնվում են, և Հիսուսն ասում է, որ ովքեր սիրում են, ես նրանց կտեսնեմ, որ իմ աշակերտներն են, եթե սեր կա նրանց մեջ, ես այդպես կտեսնեմ, այդպես կտարբերեմ իմ աշակերտներին, ճիշտաբար իրաբարերը չեմ ասում, բայց միտքը դա է, եթե սերը չկա, հրավիրում եք Հիսուսին փաստորեն իրա Սուրբ Ծնունդին, հրավիրում եք իրան, բայց ինքը չի գա, չի գա մինչև սեղանին ճիշտ ուտելիք դրված չլինի, մինչև ճիշտ մտքերով չհավաքվեք, ճիշտ մտադրությամբ չհավաքվեք, մինչև առանց գորգորալու, գոնե աղոտքով չսկսեք ուտելը, գոնե իր ծննդյան օրվա հետ կապված, աղոտքով վերջացնեք, մնացածը լրություն պահպանեք, որ մի գուցե այդ լրության ժամանակ, այդ խաղաղության ժամանակ, այդ համերաշխության ժամանակ, ներդաշնակության ժամանակ մի գուցե ինքը մոտենա ձեզ, դուք էլ չեք զգա, որ մի բան փոխվեց ձեր մեջ, որովհետև ինքը մոտեցավ. Ես ներողություն եմ խնդրում, եթե չեմ կարողանում բավարարել ձեր պահանջը, ցանկությունը, թե ինչպես պետք է նորմալ մարդը շնորհավորի, այդքան երկար կշնորհավորեն, ես էլ ասել եմ, որ ամեն մարդ թերություն ունի, համարում եմ, որ սա էլ իմ թերությունն է, որ ես տարօրինակ ձևով եմ շնորհավորում, բայց ուզում եմ, որ մարդիկ առողջանան իրենց մտքերով և իմանան, ինչպես պետք է նշեն Հիսուսի ծնունդը. Մի քիչ առաջ ասեցի, որ ասում է, օրը չպետք է կառավարի ձեզ, այլ դուք պետք է օրը կառավարեք, և որ աշակերտներին դիտողություն են անում, թե շաբաթորով գործ են անում, իրեն դիտողություն արեցին, որ հիվանդ ես բուժում շաբաթորով. Գոնե այդ մի օրը պետք է աշխատենք աղոթքների մեջ լինել, բարություն անենք մարդկանց, զոհաբերություն անենք, տասանորդը տալու մասին մտածենք, տասանորդը չի ասվում, թե փողը տուր, դրամը տուր, աշխատածը տուր, անպայման,
Դա փարիսեցիներն էին ասում, որտեղ շատ դրամ ունեին, ցուցադրական տալիս էին։ Հիսուսը նկատի ունի, քո կյանքիդ, անհավատ կյանքիդ, տասանորդը տուր հավատքով, տասանորդը հավատք դարձրու։ Քո ինքնասիրությունից, 100% ինքնասիրությունից, անձապաշտությունից, տասանորդը դուր սիրի ուրիշներին էլ։ Քո ունեցվածքից, ժամանակից, ժամանակդ, որ ամբողջ օրը նյութապաշտական է, մարմնապաշտական, բարեկամություն, բարեկամների հետ հարաբերությունների մեջ էլ տասանորդը պետք է հանդաս Աստծուն, այսինքն նրա օրենքով ապրես, օրինակելի կյանք ցույց տաս, օրինակելի ապրելակերպ, աշխատանքի տեղը, նորից մտքերդ, քո կապը տասանորդը պետք է տաս բարձրագույն ուժերին, Աստծուն, ապացուցես, քննություն անցնես, որ դու ոչ թե նյութապաշտության մեջ ես, այս աշխատանքը անում ես ոչ միայն դրամի համար, այլ այնպես ես կատարում այդ աշխատանքը, որ օրինակ լինի ուրիշներին էլ բարձրացնելու նյութական աշխարից դեպի հոգևոր կատարելագործման ճանապարհը։ Ահա այս խնդիրն է, որ մենք այդ դեպքում մենք Հիսուսի ծնունդը ամեն օր, ամեն վարկյան, որտեղ որ բարի գործեր ենք անում, որտեղ զոհաբերություն ենք անում, որտեղ կարիքավորի համար և ժամանակ ենք տրամադրում, և գուցե և դրամ ենք ծախսում, անշահախնդիր առանց պատասխանի սպասելու, այդ ժամանակ Հիսուսի ծնունդը մենք կատարում ենք, հաստատ նա բավարարված է դրանով, բայց այն ձևով, ինչպես որ մենք ենք անցկացնում այդ օրը, ես վստահ եմ, որ ընդհանրապես Հիսուսը ցանկություն չունի, որ այդ ձևով նշեն իր ծնունդը։ Այդպիսի ծնողներ էլ կան, որ երեխայի ծնունդը կատարում են, ընկերներին հավաքում են, խմում, ծխում, երեխան չի էլ հասկանում, ես ինչի համար են հավաքվել, ինչ, այդ փոքր երեխայի մասին է խոսքը։ Իրենք ուրախանում են, ուտում, խմում են, բայց երեխան չգիտի, թե այդ ինչ են անում։ Երեխան չի զգում, որ այդ ամբողջ ծանր դաշտը, այդ ցածր մակարդակի, այդ ծխախոտի, այդ լարվածությունը, ամբողջը ինքը ներս է քաշում իր ներս, իրենից ներս, այսինքը սպունգի նման նա այդ բացասական էներգիան վերցնում է իր մեջ, և ենթագիտակցության մեջ դարակներում շատ գեղեցիկ դասավորվում է այդ բացասական երևույթները հիշողության միջոցով։ Փաստորեն այդ դեպքերում, բոլոր ծնունդների ժամանակ, երեխան ոչ թե դաստիարակվում է, այլ վերադաստիարակվում է, որովհետև լավ օրինակ չի տեսնում։ Իրեն թվում է, թե աշխարհը իր շուրջն է պտտվում, ինքը շատ կարևոր անձ է, որովհետև ոչ մի բան չեն պահանջում, ոչ մեկը չի հարցնում, զավակս, արի տեսնեմ, դու մի տարով մեծացել ես, ինչ փորձես ձեռք բերել, ինչ ես սովորել, կարողանում ես սիրել փոքր եղբորդ կամ փոքր քրոջդ, կարողանում ես սիրել քո ծնողին, ոչ թե այն ժամանակ, երբ որ նա քո ուզածները կատարում է, այլ երբ որ քեզ ճիշտ է դաստիարակում, իր օրինակով, դաստիարակել չի նշանակում անընդհատ գոռալ, թույլ չտալ երեխան ոչ մի բան անի, խիստ լինել և այլ և այլ, դա դաստիարակություն չի, դա բռնություն է, երեխայի ազատ կամքը վնասվում է, հետագայում երեխան չի կարողանում ինքը մտածի, երբ որ ծնողը թույլ չի տալ երեխան մտածի, միշտ ինքն է մտածում, միշտ էլ ամենալավ ծնունդը այն է, երբ որ մեծը, ծնողը կամ մեծ եղբայրը փոքրի հետ մշտապես սիրով կարողանում է ճշտի նրա քայլերը, սիրով, բայց ոչ թե հրահանգներով և հրամաններով, այն ես դա արդեն ծնունդ եմ համարում, ուրեմն մենք ծնվում ենք ամեն օր, երբ որ
մեր թերությունների դեմ պայքարում ենք։ Երբ որ ազատվում ենք մեր սխալներից, երբ որ անցյալը մոռանում ենք, ինչ որ կապված է բացասական երևույթների հետ, եւ փորձում ենք լավը հիշելով լավի վրա լավը կառուցել, այդ ժամանակ մեր անցյալն է լավ հիշողություններով լինում։ Եվ որպես պատճառ հետևանքային օրենք, մենք վատ քայլեր չենք կարող անել, եթե մեր անցյալը ճիշտ է, օրենքով է, Աստծո օրենքով, ոչ թե հասարակության կողմից ընդունված օրենքով։ Ուրեմն ինչ է առաջանում ծնունդների ժամանակ? Անձապաշտություն, նյութապաշտություն, ցանկասիրություն, համեմատվելու և մրցելու, խառնվածք, սովորություն, նախանձությունը անպայման և խանդը, Ըստ տարիքի խաղալիքները փոխվում են, ուրեմն նա սովորում է միշտ ստանալ։ Բայց ծնունդը նրա համար չի, որ ստանաս, ծնունդը նրա համար է նաև, որ օրինակ տաս քո հասակակիցներին և փոքրերին։ Երբեմն մարդը այնքան է կիրթ լինում, զարգացած, որ իրենից մեծերին էլ է դաս տալիս, իր վարքով, խոսելու ձևով, իր բնավորության գծերով, չբամբասելով, լավատեսությամբ։ Ես բոլորի ցանկանում եմ նախ համբերություն, որ երկար լսում եք, և ազատվեք ժառանգությամբ ձեր կերված բոլոր տեսակի բացասական սովորություններից, և ազատվեք պարտադրված և օրենք դարձած կենցաղային և կրոնական ծիսակատարությունից, որտեղ միայն այդպես կարելի է Հիսուսի խոսքերը հասկանալ, ասում է «Եղեք երկնային հորոս նման կատարյալ»։ Այսինքն, ասում է «Տեղում մի մնացեք ձեր սովորությունների մեջ, մի քարացեք, անընդհատ կատարելագործեք ձեր միտքը, ձեր հոգին, սրտի նրբազգացությունը, պետք է կատարելագործել, թե չէ ստացվում է, որ Հիսուսը հենց այնպես խոսել, խոսքեր է ասել. «Եղեք երկնային հորոս նման կատարյալ»։ Ինչպես կարող ենք մի կյանքում լինել երկնային հոր նման կատարյալ, իրար ծնունդներ անելով, իրար նեղանալով, խռովելով, հայհոյելով հարևան ազգերին, պատերազմներ սարքելով, և այդ պատերազմները չեն ավարտում, որովհետև կռիվը կռիվ է ծնում, հայհոյանքը հայհոյանք է ծնում, բամբասանքը բամբասանք է ծնում, բայց երբեք սերը բամբասանք չի ծնում։ Եթե ծնում էլ է, ինքը իրան ոչնչացնում է։ Ովքեր կյանքը ապրում են միայն զգացմունքներով, ցանկանում են, որ միտքն էլ գումարեն և հոգին, եթե ոչ ապա կհիվանդանան։ Ովքեր կյանքը ապրում են միայն մտքերով, հաշվարկներով, դատողություններով, և հոգին չի մասնակցում, չեն կապվում Աստծո հետ, չեն կարողանում գտնեն Աստծուն իրանց մեջ, չեն կարողանում զոհաբերություն անել, չեն կարողանում ներել, և այլը, նրանց էլ ցանկանում են մի քիչ մտքերին գումարեն զգացմունքները և հոգին։ Որտեղ որ ես գեղեցիկ խոսք եմ լսում, ես ծնվում եմ, բայց ալկոհոլի կարիք չունեմ, և մսեր ուտելու կարիք չունեմ, ծխախոտի հոտ շնչելու կարիք չունեմ։ Ես ցանկանում եմ, որ օրերից մի օր ձեզանից որևէ մեկն էլ սովորի այդ ձևով ծնունդը պատկերացնել, ոչ թե անպայման ուտել խմելով։ Ամեն մարդ իր տունը կարող է ուտել, բայց եթե բարեկամիդ կարոտել ես, դու կարոտելու ես նրա հոգին և նրա բնավորությունը և նրա թրթրանքը, մտքի թրթրանքը, զգացմունքների թրթրանքը, դու դա ես կարոտելու, և կարող ես գնա մի բաժակ թեյ խմել, կամ ուղակետել չխմել, այգում դուրս գալ, զրուցել, իրար տեսնել, կարոտը առնել ու բաժանվել, բայց ոչ թե երեխաներին սովորացնել, որ եթե ենթադրենք ութը եղբայր են և ունեն իրենց երեխաները,
ամբողջ կյանքում դրանց բոլորի ծնունդները անելով պետք է ապրեն։ Դե սա գիտեք ինչ, ես չէի ասի, թե ողբերգություն է, բայց ուղղակի ծիծաղալու է։ Այ դա ծիծաղալու է, բայց ուրախություն չի։ Ես էլ կոչ եմ անում, որ մենք ծնունդները նշենք ուրախությամբ, բայց ոչ թե հռհռալով իրար վրա, իրար թերությունների վրա։ Խաղաղություն եմ ցանկանում բոլորիդ, ովքեր մեռած կյանքով են ապրում, կցանկանան, որ ծնվեն, վերածնվեն և ծնվելուց հետո էլ գիտակցությունը ընդարձակեն, որ ճիշտ ձևով շնորհավորեն, ճիշտ ձևով հանձնեն տարվա վերջին օրերի քննությունները։ Մյուս ցանկությունս էլ այն է, որ եթե պարտքեր ունեք այս տարի, փորձեք մարել այդ պարտքերը, իհարկե և դրամական, և բարոյահոգեբանական։ Եթե մեկին վիրավորել եք, փորձեք ձեր մտքով գոնե, և այլևս չեք տեսնելու այդ մեկին, մտքով գոնե ներողություն խնդրել և իրեն խաղաղություն ուղարկել։ Սա դժվար չի, բայց դժվարացնում ենք, որովհետև հպարտությունը իգոն թույլ չի տալիս, թող ինքը սխալ լինի, թող ինքը ներողություն խնդրի, թող ինքը իր հիվանդ ինքնասիրությունը ցած դնի։ Տեսնում եք, դժվար չի, որովհետև դրամի հետ կապ չունի, ժամանակի հետ կապ չունի, ծախսերի հետ ոչ մի տեսակ կապ չունի, բայց կապ ունի միայն մեր ներքին ուժից, մեր սիրուց, ինչքան ենք մենք կարողանում սիրել մարդկանց, կենդանիներին, բնությունը և ինչքան ենք կատարում Աստծու օրենքը։ Մարդիկ դժվար են համարում, երբ որ դրամի հետ է կապված, մեծ դրամների, բայց տեսնում եք, որ դրամի հետ կապ չունի սա։ Ես ձեզ նորից խաղաղություն եմ ցանկանում և անկեղծորեն շնորհավորում եմ և ցանկանում եմ, որ այս տարվա բոլոր բացասական երևույթները հիշողության միջոցով, էներգիաները բոլորը չտեղափոխենք նոր տարի, և առողջություն եմ ցանկանում, և մի նայեք, մի կրկնեք մոլորակի վրա կատարվող բոլոր այդ սպանությունները, պատերազմները, թշնամությունները, ինչքան մենք դա նայում ենք, այնքան ավելացնում ենք, ինչքան մենք դա չենք նայում, աղոթում ենք, այնքան փրկությունը մոտեցնում ենք։ Կապ ունի, թե քանի հոգի են պատերազմի մասին մտածում, կռվի հաղթելու մասին մտածում, և քանի հոգի են մտածում ներդաշնակությունը հաստատելու իրենց մեջ, հետո դուրսը։ Ձեզ խաղաղություն եմ ցանկանում նորից։ Կուզենայի, որ այս օրերին, որ շատ են գնում իրար տուն և հիմնականում ուտում են և խմում, որ սննդակարգի օրենքները հաշվի առնեք, որովհետև ես այդ մասին խոսել եմ, և նրանք, ովքեր իմ ինտերնետային կայքում կամ YouTube-ում լսում են ինձ, և հիմա էլ շնորհավորանքներս պետք է լսեմ, կարող են գնալ այնտեղ և նայել այդ զրույցը, լսել այդ զրույցը, որ ես այսօր շատ ժամանակ չկորցնեմ։ Շատ երկար շնորհավորեցի, բայց գիտեմ, որ բարի գործ եմ կատարում, գոնե նրանց համար, այն փոքրաթիվ մարդկանց համար, ովքեր արդեն հոգնել են այս սխալ սովորություններից։ Ձեր նոր տարին շնորհավոր լինի, առանց պարտքերի մտնեք նոր տարի, և ուրախություն եմ ցանկանում, և լույս։